Ոստյան նուրա 585 հա Որտեղից եք բալա Խրդեբրլոգից Էդ որտեղ անգնում Խրդեբրլոգը բրավոլոգի մարզի մեջն է Դրանը կասեք Սիրեգան Փարտամյան Փարտամյան Այո Թե Փարտամյան թե Փարտամյան Փարտամյան Ինչ եք կատարել Սիրեգան Իսկ ինչ է պետք ասենք Սիրեգան դուք ինչ որտեղ ավարտել եք Չէ։ Բա, բան չեք եկել այսօր։ Ընդսեցի գնա, ես եկա։ Սեցինոր ես սիգեմ։ Իսկ պապերից ով է երկել քո պապերից։ Իմ պապերից 3 պապս է երկել են։ Այսինքն դուք ունեցել եք 3 պապ մի տատի։ Չէ, 3 պապ 5 տատի։ Ազգությամբ դուք ինչ եք։ Պասես, ինչ է։ Ազգությամբ։ Հայ եմ ես։ Կարող եք ապացուցել ձեր հայ լինելը։ Հա։ Ձեր երկով։ Հա։ Բարով։ Հա, ի՞նչ չէ։ Խնդրեմ, ինչ եք կատարելու։ Ես կատարելու եմ երգ, որը պզդի Վարդանից կատարեմ։ Օրինակ։ Պատրտել ենք մենք Սարոշկի եկա, մեր Սարոշկի եկա, մեր Սարոշկի եկա։ Ես քու լավ։ Որը ցանի մտի չկա։ Դարս դարս քու լավ հագոր։ Արի պակե մերնի ջանի։ Ահա, լա, տարածի սերիալ է։ Լա, 364 կա։